Ինչի 2 ռոպե անոց, թե 3 սա։ Թե 3 լինի։ 2 ռոպե։ Ես չեմ սահմանում տիկին Գյուրելյանից 10 մինայ։ Ինձ թվաց է 3 է, լավ։ Փաստացիորեն կարճ միանգամից եմ սկսում։ Հա փաստացիորեն առաջարկվող փոփոխության մեջ իսկապես շատ լավ կարևոր նախաձեռնություն է, համանգային բյուջեն ավելացվում է ֆինանսական հնարավորություններով, որոնք որ նպատակ ունեն օգտագործելու համանգային այն խնդիրները լուծելու, որոնք կմեղմեն հանքարդյունաբերության կիրարկումը։ Շատ լավ նախաձեռնություն է, բայց քանի որ օրենքով չի նախատեսվում, չի արձանագրում այն նպատակները, որոնց համար կարելի է ուղղել այդ գումարները, ոչ ոք չի կարող ավականուց պահանջել, թե ինչու դուք այդ գումարը չեք օգտագործել ենթադրենք հենց կոնկրետ հանքարդյունաբերության այդ արդյունքը ազդակիր համայնքների ինչ-որ ազդեցություններ մեղմելու համար, ոչ ոք իրավունք չունի նշած սկզբունքների հիման վրա, և հետևաբար ես առաջարկում եմ սահմանել օրենքով նպատակները, որոնց պետք է ուղված լինեն այս միջոցները։ Հակառակ դեպքում ստացվում է, որ կառավարությունը փորձում է ամեն մի նոր հնարավորություն օգտագործել թիմերի նկատմամբ ազդեցությունը մեծացնելու համար, և սա իհարկե հասկանալի է, որովհետև մանավանդ այս վերջին պարագայում, երբ որ թիմընտրությունների արդյունքում իշխող կուսակցությունը, իշխող ուժը մեծ էապես նվազեցրել է իր քվեների թիվը, և դա փաստ է, ինչքան էլ ուզում են քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները ներկայացնել իրենց հաղթանակը, միևնույն է, ես մեջ բերեմ ընդհանրապես Իջևանի ձեր սիրած քաղաքի և Վանաձորի իմ սիրած քաղաքի թիմ ընտրությունների արդյունքները։ Միտեղ ԿՊ-ն հաղթել է, միտեղ ԿՊ-ն պարտվել է։ Ուրեմն Իջևանում ըստ էության ինչ է ստացվել։ Իջևանում մասնակցած ԿՊ-ի ձայները հենց 5900-ից դարձել են 3200, ձայները պակասել են 2700-ով 35% ընդամենը 5 ամսվա ընթացքում։ Վանաձորում մեկնաբանությունները թվերի լեզուն շատ հստակ ու ճշգրիտ է և խոսուն։ Վանաձորում ԿՊ-ի ձայները 25900-ից հասել են 8200-ի, ձայները պակասել են 68%-ով, և չմասնակիցները 17000 ձայնի պակասը, եթե բացատրեք չմասնակիցներով 10000 չեն մասնակցել, նշանակում է ձեր 17000-ի, 1 ռոպե պարոն Արշակյան, խնդրում եմ, 7000-ը գնացել են և ուրիշի ուժի են ձայն տվել։ Ինչքան էլ ուզում եք ասել, որ դուք հաղթել եք, միևնույն է, դուք պարտվում եք, օր-օրի և դիմադրության շարժումը մեծանում է, և մի բան է, երբ որ դուք սա ներկայացնում եք, պարոն Արշակյան, ավարտեք, թե չէ, հիմա չգիտեմ ինչ։ Ուրեմն, եթե դուք սա ներկայացնում եք որպես ժողովրդավարության հաղթանակ, ապա եկեք արձանագրենք, որ այդ ժողովրդավարության հաղթանակը սկսվում է թիմերում ձեր իշխանական ուժի դուրս վռնդումից, և սա մեծ թափ է հավաքելու, և ոչ ոք թվերի լեզվի դեմ չի կարող խոսել, այն ճշգրիտ է։ Ես արդեն 4 րոպեա խոսում եք, դες չէ՞ ավե։ Երկու տոկոս, շատ լավ, հարգելի գործընկերներ, տիկին Գյուրեղյան, խնդրում եմ հարգել ձեր գործընկերը, չէ՞, պարոն Ալեքսանյան, դե հիմա նենց թիվ հնչեցրեցիք 2%-ը, որնա մարդիկ բան եղան, ափերից դուրս եկան, 2%-ը։